լավ տոնա ծռռռ։ Հա, գինն էլ էր լավ, ոչ շատ էժան էր, ոչ էլ շատ թանկ։ Լավ տոնա ծռի վրա պետք չի գումար խնայել։ Գնա։ Սկուշ։ Տոնա ծռի չափը կապ չունի, կարևորը որակով լինի։ Այս Սամսոնի եղևնի մեծ է, բայց երկու օր հետո ճյուղերը թողրոմելու է, էսի փուճուր է, բայց վստահ եմ միջով մյուս նոր տարի հաստը կձգի։ Բարձրանամ վերև փոխվեմ։ Էսի չա շավո։ Չես տենում տոնա ծառա։ Սրանից տոնածար, հալա ճիշտ նասա, ում ավտոյի մեջից ես հոտովի ոլկեն գողացե։ Տոնածարի չապը կավ չունի, կարևոր է ամանորյա տրամադրություն ապահովի։ Շաբաշ, ես ձյա ոչին պրաշու, հո ամանորյա տրամադրությամբ մեր տրամադրությունը մի փչացրու։ Այդ կարլի տոնածարտել աչքցս հերուտար։ Շավո, Շավո, արհակնվի, ուշանում ենք։ Ոյ, Ջուլիետա, ես ինչ ես հարսանիքի շորը հակել ես նոր տարուս։ Հարսանիքի չի, Ջունանուշիկի շորը։ Ջուլիկ, կեզ արեցի Ջունանուշիկ, դու սենց ավերի շատ Ջունանուշավան ձյայ ես։ Կնացինք։ Ես ու Շավիկ։ Ես ու Ջուլիկ ես, ես քաղաքի ամենապահանջված ձմեր պապլու Ջունանուշն ենք, ամենաշատ երեխեքը մեր հետ են նկարվում։ Я извиняюсь, իսկ դու գիտեք, որ Ջունանուշիկը ձմեր պապիկի թորնիկն է։ Հա, ի՞նչ։ Էն, որ թորնիկը չի կարա պապու թայ լինի։ Որ տենց մեծ-մեծ խնդում եք, կարակ իմ ու Ջուլիկի չապ նկարվելով փող աշխատեք։ Հլը նա է, Շավարշ, ես ու լանա որոզենակ Ջունանուշու ձմեր պապը լենք, իսկական Ջունանուշու ձմեր պապը գործից կհելեն։ Դե արի գրաս աղբեր, ով ավելի շատ նկարվելով փող աշխատեց, ինքն էլ հաղթմա, իսկ պարտվող անման նոր տարվա բոլոր ծախսերը։ Շավո, բայց վստահ ես, կարողա չպիտի գրաս գաս։ Ջոլի հանգիստ էղի, մենք շատ ուժեղ ենք։ Շավո, բայց դու հիշի, որ դու անհաջողակ ես, ու կարող է ինչ-որ մի բան պատահի ու գրազը կրվենք։ Ջոլիկ ջան, հանգիստ էղի էլի, ես ձմեր պապիների մեջի Պուտին եմ, 21 տարիա ես եմ հրապարակի ցարը։ Այլ անա, ինչ ես ասում։ Եվ ձել եմ։ Պատրաստ ես իմ սիրելի Ջունանուշ, գնանք ծնողների վերջին 1000 դրամները քերենք։ Դա կոնեշտը Դետ Մարոս, այսօր քաղաքում ինչքան թակ հազարանոց կա մեր մոտ ալինելու, ուրա։ Սենց որ նայում եմ, աչքի սնդեղ երեխեքի համար լուրջ խփոցի է գնալու։ Դևենք ձեզանից մի 8 երեխա առաջ ենք։ Էդ ոնց։ Դե միջև դուք ձեր գազելով թստասալով իշտե կետրոն, ես իմ մաշնով արակ կկաթամ հրապարակ։ Ջուլիկ փոգվանք։ Так-так-так. Он спасалер, բայց ոչինչ համար։ Քեզ թվում է սկալով դու կարաս ինձ հաղթես։ Բարև Սամսոնիչ։ Ինչի եք սենց ուրախ։ Ո՞նց ինչի եք սենց ուրախ, ձմեռային արձակուրդներն են սկսվել։ Լավ, դե Լուսինին եկավ, ես գնացի։ Ինչ ասեցիր։ Գնա, սիրահարված պինգվին։
Արցակուրդները սկսվելու առիթով, հիմա բացում ենք զուզուի մանկական շամպայնը։ Momento, por favor. Քանի որ իտալացիները համարվում են լավագույն սրտակերները, որոշել եմ իմ զգացմունքների մասին Լուսինեին իտալերեն ասեմ. Mia Lucia, ti amo. Ինչ? Ti amo, Lucia, Mia Lucia. Չհասկացա. Լուչիա ջան, որ խնդրեմ ձերքդ գտաս բարձրանամ։ Կներես էլի լուս։ Ինչ կներես, աղբորդ համար գժվում եմ, շատ խնդալու երեխայա։ Դե արի գնանք թիվին այնք։ Գնացինք։ Ինչ կարելի է նայել։ Արմինեյով Ազիզյաններն է։ Ձեր մոռացան ասեն հանկարծ փարթի չկազմակերպես։ Այսինքն ինչ կուզենք կանենք։ Թող նայենք, էսի շատ խնդալու սերիայա, որ Մարին տունը փարթի է կազմակերպում։ Ես էլ եմ սիրում այդ սերիան, բայց ապտոս Ազիզյանները վերջացավ։ Իսկ էս Ազիզյանների տունը ինչ հովես տուն է, չէ՞։ Ես ազատ ինչ լավն է, դենաս կյանքում էլ ասենց։ Սիրուն։ Չէ, խելագար։ Լսի, ինչ լավա չէ, որ մյուս կիսամյակ 11-ի ան ու 11-ի բն միացնելու են իրար։ Հա շատ, պատկերացնում ես, Ալեքսը գալու է մեր դասարան։ Իմ համար մեկ է։ Կարևոր իմ համար մեկ չի։ Փաստորեն ինչ հաստացում, ես անտարբեր չեմ Լուսինեի հանդեպ, Լուսինեն անտարբեր չի Ալեքսի հանդեպ, Ալեքսը անտարբեր չի Մանեի հանդեպ, իսկ Մանեն անտարբեր է բոլորի հանդեպ։ Հիմա ես երկու թանկարժեք քարի արանքում եմ, մի կողմից Ալեքսն է, որ ուզում է մի մնգեր ախպեր լինի ապագայում, մյուս կողմից է Լուսինեն է, որ ուզում է մի մնգեր կնիկ լինի ապագայում։ Ինչ բրազիլական սերիալի մեջ եմ ես։ Լավ լուս, մենք ստեղ էլ անելու բան չունենք, արի բարձրանանք վերև։ Եկեք փողերը հաշվենք ու տենանք ով է հաղթում այս տարվա ոսկե ձմեռպապ մրցանակա բախշությունը։ Համաձայն եմ, եկեք հաշվենք։ Եկեք հաշվենք տենանք ով է դառնում չայմպոնը։ Եսեմ։ Մենք հավաքել ենք 69,000 դրամ։ Մենք հաղթեցինք, մենք հավաքել ենք 70,000 դրամ։ Մի վարկան մոտս կոպեկ էլ կա ոնց հանը, սպասի։ Մեմեյ։ 2500-ից կոպեկ ունենք, անեսվոր եղավ հավասար։ Ես խարպում, Սամսոն, այդ քո կոպեկներ։ Արա ինչ իմ կոպեկներ, դու չգիտես, որ ես կոպեկ մոտը չեմ պահում։ Շավո, ճիշտ է ասում։ Լավ, էսի նիչայա, բայց անարդար նիչայա։ Էդ ինչի՞։
Որովհետև Ջուլիկի հետ նկարվում էին երեխեքը, իսկ Լանայի հետ նկարվում են երեխեքի պապաները։ Այ ինչ անենք, թող Ջուլիկն էլ սիրուն լիներ, Ջուլիկի հետ էլ նկարվեի։ Ով, իմ կնիկը լավ է սիրուն ա։ Է, լավ էլի, Ջուլիկ, աղբորպես դու ասա, էլի, մեզ չի ավատում։ Ես շատ էլ սիրուն եմ։ Լավ էլի, Ջուլիա, դու ոնց որ թրաշված շավոն լինես։ Դու էլ ոնց որ Սամսոնի ատամի չոփը լինես։ Չեի լսել։ Չեի լսել։ Լավ, լավ, կյանքս, մի վեճի։ Մի մարդու համար, որ աշխարհի ամենահամով ուտելիքը խաչապուրին լինի, ամեն ինչ պարզ է։ 100%։ Լավ, այս գրասը ոչ մեկ չկրեց։ Բայց այս փողերը ի՞նչ են կանում։ Ոյ, ի՞նչ պիտի անեք։ Դուք այդ փողերով կգնաք նոր տարվա ձեր սաղ առևտուրը կանեք։ Իսկ ես սրա վրա մի քիչ էլ կավելացնեմ ու ինձ համար մի հատ նոր պամադա կառնեմ։ Մեդիդ մարոս։ Դա, կոնյաշնի։ Ես խնդրում եք, հա, մեր վրա։ Ջուլիկ, բայց աշկից ճշտով գնանք այս փողով նոր տարվա սաղ առևտուրը անենք։ Գնացինք։ Ռոյալ Արմենիայի բուչինո կապուչինոները այնքան համով են, չգիտեմ որ մեկից փորձեմ, դրա համար էլ երեքից էլ կփորձեմ։ Սանտային խաղացել ու ես քաշել եմ ութի բի կարլենի անունը, բայց ես ուզում եմ, որ լուսինեի անունը քաշեի, բայց ոչինչ, լուսինեի թուղթը շուտով կհայտնվի այս տղամարդու մոտ, դրա համար… Կներես խոզուկ ջան, բայց նոր տարում բոլոր խոզուկների վերջն էլ գալիս է։ $1,240 Ես դարում ամեն ինչ փողով ալոցվում։ Սամսոն ի՞նչ, ես ուր։ Գործերով։ Լավ մանե, ասա, դու ում Սիքրետ Սանտան ես։ Չեմ ասի, խաղի իմաստը հենց է, որ գաղտնիք մնա։ Է, դե լավ մանե, ես քեզ ոնց ասեցի, որ ինձ Ալեքսն է անկել։ Լավ, ասում եմ, բայց ոչ մեկին չասես։ Երդվում եմ։ Մեր զուգահեռներից եմ Փնթի Աշոտը։ Ատե լավա, բախտդ բերելա։ Ինչո՞ւ ա բերել։ Գոնե գիտես ինչ կնվիրես, օճառ ու անտիպեսպերանտ։ Լսի, լուս բա նոր տարին ու՞մ հետ ես նշելու։ Մենակ։ Լուրջ, ինչի՞։ Դե պապան գիշերը ռեյդի ա, որովհետև ինչքան խմած վայրենի կա, այդ օրը դրսում ա։ Բա մաման։ Մաման էլ հիվանդանոցում հերթապահության է, որովհետև այդ բոլոր խմած վայրենիները վերջում հայտնվում են հիվանդանոցում։ Լավ դե լուս, ուրեմն մեր հետ կնշես նոր տարին։ Չէ, ամոթ ա։ Ինչն ա ամոթ, դու իմ ամենամոտիկ ընկերուհին ես։ Լավ։ Ուրեմն լսեք ինչ եք անելու։ Ինձ պետք է գտնել այն մարդուն, ով Սիքրետ Սանտայի ժամանակ քաշել է Տասիայի Աղաբաբյան Լուսինեի անունը։ Հասկացա՞ք։ Հասկացանք, Սամսոնիչ։ Ով գտավ այդ մարդուն,
իմ կողմից պարգևա վճարաստանում։ Դու քո վրա վերցնում ես առաջինիս 4 դասարանները։ Ես իմ վրա վերցնում եմ 5-րդից 7-րդ դասարանները։ Իսկ դու քո վրա վերցնում ես 8-ից 12-րդ դասարանները։ Ինչ է կանգնել, անց է գործի։ Կամի, կամի, կես նորից կտանի։ Շրիֆնա, ոտքի կանգնենք։ Բարի օր, Շրիֆ։ Բարի օր, ապեր։ Ուրեմն, քանի որ նոր տարի է, շեֆս ամանորյա ուղերձ ունի։ Խնդրեմ։ Ուրեմն, լսեք ինչ եմ ասում, մնացածը կփոխանցեք։ Հիշեք, նոր տարին այդ երեխեքի տոնը չի, այդ ձեր տոնն է, տաքսիստների։ Ձեր նվերները խմած մարդիկ են, որ չեն տարբերում 1000-ն ու 10000-ը։ Ով որ դուք հրապարակից տանում եք ռասիա, բայց ոչ թե չերես Տիգրան մեծ, այլ չերես Չարբախ։ Հասկացա՞ք։ Ոնց ասես, շիֆ։ Հա։ Եթե կլենտը քեզի ասում է մի հատ կայլի խանութի մոտ բարբարեր կառնե, կանգնում ես խանութի մոտ, բայց արտաշատի։ Որովհետև ինքը չի շեշտը, թե կոնկրետ որ խանութի մոտ։ Շատ լավ ասիր, շիֆ ջան։ Գիտեմ։ Իսկ ինչը վերաբերվում է մինիմալին։ Դառնում է 2000։ Արա կարող եք դες անձևայեք որ դառնա 2000։ Էսի նոր տարի է, մինիմալը մինիմալ 5000 դրամ։ Եվ ծամերը Սամսոնի պլուսի ամենամեծ պլուսը այն է, որ մենք նիվեք ունենք։ Կարակ դուխով լուբոյ զակաս վերցնեք նոր կմարաշ, մասիվ, սարի թաղ, որովհետև մնացած սերվիզները դուխ չեն անիտես տքեր հելեն։ Ինչ լավացը։ Լավ։ Ձենը դու ավելացնելու բան ունես։ Հա, բավուն չունեմ, շեֆ ջան։ Ինչ եք նստրարը, լթափովել է գործի։ Հաստորեն դու էիր քաշել, հա, Աղաբաբյան Լուսինեի անունը։ Հա։ Քեզ որ փող տամ, այդ թուղթը կտաս ինձ։ Հա։ Ինչքան տամ։ Շատ լավ է որ տարիքով փոքր է։ Մի 10 դոլարով կպրծնեմ։ Ինչ 600 դոլար։ Ինչ թվեր ես կրակում։ Այդ փողով կարա ինձ պլաշետ առնեմ։ Էար, ես գնացի Իզրայելը հասածտե։ Լավ։ Գոնե 400 դոլար։ Ոչինչ, ոչ քեզ 500 դոլար։ Լավ, համաձայն եմ, բայց միչև այդ պետքա թուղթը նայեմ, օրիգինալ է թե չէ։ Հա, ինքն է։ Դե դու ունի 500 դոլարը։ Մի վարկյան, ես էլ պետք աստուգեմ։ Ինքնա։ Շատ հաճելի էր ձեր հետ գործ ունենալը։ Հույսով եմ սրա մասին ոչ մեկ չի իմանա։ Լավ էլ հասկացող շուստրի երեխա է, մեզ բաների կհասնի։ Նոր տարվա սեղանը։ Հա, ինչի՞։ Սուշի այդքան առևտուր արեցիք, որ վերջում էլի նույն խաչապուրին ուտեք։ Բայց սրա ի՞նչն է նույնը։ Նայ, ես բլինչիկով խաչապուրիա, ես տոլմայով, ես տալիչնիով, ես էլ խոզի բտով։ Հելի մի հատ ես բլինչիկովից կեր, սենց բան կյանքում կերած չես լինի։ Նույն սլավը բոգու, այդ փշրոտը ձեր քերը տենքով տարելի, պրաշու։
Ջուլիա, դու լրիվ խաչապուրու վկա ես։ Բա դու ինչ ես, դու սկի ուտելիք չես սարքել։ Մնե սկի, նի նադա, դարագուշա, ես Սամսոնի պես ամուսին ունեմ, Սարի պես։ Լանա։ Դա պուպսիկ։ Մարդըտ նոր տարվա սա առևտուրը արելա, նոր տարվա առևտուրը վստոդիո։ Շավոլը ռադ է լիտուց։ Սամսոն, այ Սամսոն, ասում եմ նոր տարուն հրաշքներ լինում են, համել շունգել աղպերենք, կարողա մեր տոնական սեղանները միասնենք իրար, բլբուլյաններով բոլորով ընտանյոք հանդերս նստենք ու նորտային իրարը դնշենք, համել պապան վերևից կնայի կուրախանա։ Նախ եվ առաջ պապան հետ կյանքով չի ապրել, որ վերևից նայի, ինքը ներքևից հնայելու։ Երկրորդն էլ, շունգել, բլբուլյաններ ենք, կնայի այդ խաչապուրու տախելը վերցրա, միացրա մեր սեղանին։ Պապային կարոտել եմ ամսոս մացամ։ Լավ, կատակ եմ արել եկել եք, լավ, մի։ Մարը, լուսին է, ինչ եղար, կեք եք։ Սամսոն իչ բալ է սարի, եսա նոր տարի է։ Ջուլիա, այդ պլատյատ քորտերից է սարել։ Սեքն հենդից հնենց լավնը, ուզ ես այանիտ կկնոքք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 ք Լուսինեին, մոբայլ սենտրից պլանշետ եմ նվեր առել, ակցիա շրջանակներում երեք նվերներից խելացի ժամացույցն եմ ընտրել, ես էլ կպահեմ ինձ։ Ձուլի, դու բացի խաչապուրից ու իժի բան չես կարող ստանք։ Որ դեր պետի կարինա։ Ինչ ես խոսում, լմյատ կեր հասրանից։ Ախ, որպես նո խորոված կոտ, հեմ պարտադե� Մանը ճիշտ այս քո սիկրետ Սանտան չեմ, բայց նվեր ունեմ քո համար։ Ալեքս, ավելի լավա գնաս, ես քո նվերը չեմ վերցնելու։ Մանը, խնդրում եմ։ Մի խնդրի, դու գիտես, որ Լուսինեն իմ ամենամոտիկ ընկերուհինա, ու դու իրադուրը գալիս ես։ Ինձ չի հետաքրքրում, ես ում դուրն եմ գալիս, ես քեզ եմ հավանում։ Ես շաշլիկ եմ սիրում ու շաշկի։ Զմանը նուր կորավ, հեսը տասիրկուսը կխպի այդ աղջիկը չկա։ Ուզես այոր, դե լավ, լավ, դե կկա։ Մանը ինչ հեղար։ Եվ, Ալեքս, դուս դե ինչ ես անում։ Եկել էի ձր նոր տանի շնորհավոր էի։ Բա ներս արի տղա ջան։ Չէ, լավա։ Այդեղ ասպեմ արի ներս, հեսը երվի ինձ ես անը վերբեր է։ Դե եկեք ներս, եկեք, գնացին։ Ժաղովուր ջան, իմ ամենասիրելի աշակերտնա, եկել է, որ հատուկ նոր տարի շնորհավորի, Ալեքս ջան տժծրա։ Ույկա, այդ է միլա։ Հեսա տասերկուսը կխպի։ Երեք, երկու, մեկ, շնորհավորի։ Ես նոր տարին շատ լավ անցավ, խին, ծիծաղ, լավ խմեցինք, վերջապես բլբուլյանները միասին սեղանի շուրջ հավաքվեցին, բայց մի բան չհասկացա, ես Ալեքսը խին ծակ անջող նվիրեց։